Բագրատաշենտ անող ճանապարհին խիստ լարվել է իրավիճակը այսօր։ Ճանապարհը փակաստավուրցիների ու ոստիկանների միջև բախում է տեղի ունեցել։ Մի քանի ցուցարար կորցրել է գիտակցությունը։ Վատացել է նաև ընդդիմադիր պատգամավոր Գառնիկ Դանիելյանի ինքնազգացողությունը։ Տավուշից մեր թղթակիցները հայտնում են, որ պատգամավորը պարանոցի հատվածում հարված է ստացել և ուշագնաց եղել։ Նրան շտապօգնության մեքենայով տեղափոխել են նոյեմբերյանի հիվանդանոց։ Ոստիկանների գործողությունները ըստ ընդդիմադիր պատգամավորների ապօրինի են, քանի որ նրանց կիրառած բիշտ ուժի հետևանքով մարմնական վնասվածքներ են ստացել աննազանդության ակցիա իրականացնող քաղաքացիներ ու պատգամավորներ։ Ուշադրության դեպքերից հետո էլ են ոստիկանները և քաղաքացիական հագուստով ինչ-որ համարտիկ շարունակել ճանապարհը բացելու գործողությունները։ Մեքենաներն են հրելով հեռացրել ճանապարհից ու իրենք իրենց արարքը ողջունել ծափերով։ Հանուն Նիկոլիչ, Հանուն Մայրամիկի, Հանուն Պրեմիաների Ինջայլոց ուզում եմ մատնանշել, որ շանտաժի ենթարկեցին խաղաղ անհնազանդության գործողություն իրականացնող, այո, իրականացնող քաղաքացիներին ոչ միայն ապօրինի հրաման կատարելով, այլ նաև շանտաժով ասելով, որ բացեք ճանապարհը և մենք բերման ենթարկվածներին ազատ կարձակենք։ Այստեղ պատերազմի վետերաններ կային, իրենց էին գետնին տապալում, մարդիկ, ովքեր ձեռնափայտով էին, առաջին պատերազմի ժամանակ են մի մասը վիրավորում ստացել, մյուս մասը 44-օրյա պատերազմի ընթացքում, այստեղ պատահական մարդիկ չկան։ Ես ուզում եմ, որ մեզ դիտող քաղաքացիները սա իմանան։ Այստեղ մարդիկ են, ովքեր հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության, հանուն Հայաստանի ինքնիշխանության, հանուն հայկական պետականության իրենց ամենաթանկն են զոհասեղանին դրել։ Բացառիկ սառնասրտություն դրսևորեցին, ես դա բնութագրում եմ որպես թուրք-ադրբեջանական սառնասրտություն, որովհետև միայն թշնամին կարող է այդ տեսակ վերաբերմունք ցուցաբերել վնասվածի վիրավորի նկատմամբ։ Ուղիղ 15-20 րոպե մենք պահանջում էինք, որպեսզի այստեղ գտնվող բարձրաստիճան քաղաքացիական համազգեստով հագուստով բարձրաստիճան ոստիկանները հրահանգ տան, որպեսզի շտապօգնության մեքենա հրավիրվի ոչ միայն պարոն Դանելյանի, այլ նաև մյուս քաղաքացիների, իրենք հրաժարվում էին։ Այսօր ուժային կառույցները ժողովրդը ուզում է հողպահի, ուժային կառույցը Թուրքի կողմն ականգնում չի թողում ժողովրդը հողպահի։